Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, եթերում Արևմտյան Հայաստանը հեռուստատեսության լրերին հերթական թողարկումն է, սրվա ծրագիրն է, Արևմտյան Հայաստան Անահիտ Դիցուհուն կլոխն ընճարալ, Արևմտյան Հայաստանը խոխերքը Կոմիտաս, Զաքար Քեշիշյանին Պերվի կոնցերտը Երևան արցախցիներին համախմբալա, Գերմանիին 25 հայ նկարիչների մի ցուցահանդեսում, Լայպցիգին հայ մշակութային միության Փարաջանովի հայրամյակի ներված ձեռնարկը, Տազարա ցանկը Անդրեյ Նիկուլինը Բաքվի հայտարարության մասին, Սոր նշվում է ախալ քաղաքին օրը, Ջավախքա Կարինեն Արարատա գագաթնապի ծրացալ։ Արևմտյան Հայաստան հայկական հնագույն հողերում բացահայտվելա ուշագրավ գտածո պեղումներին վախտը հայտնաբերվելա հայ ուստիցուհի Անահիտի գլխաքանդակը վերահանդիսանումը հայկական մշակութային ժառանգության բացառիկ մաս։ Անահիտը պտղաբերության, բնության ու մայրության դիցուհի մծ տաղալյաս զբաղեցներից հայոց հավատալիքներին համակարգումը։ Հյուրան պաշտամունքը տարածված այլ սախ Հայաստան ու հատկապես մծ հայքին Արտաշեսյան թագավորության ժամանակաշրջանումը։ Հայկական մշակութի հոգևոր ժառանգության պահպանման հետին նման հայտնագործությունը մծ նշանակություն ունի։ Եթե Կոմիտասը կիրար մենակ Անտունին, տալ բավական գիներ ուրան խոշոր արվեստագետների շարքը դասելի հետի Կլոդ Դեյբյուսի, Կոմիտաս վարդապետը Սողոմոն Սողոմոնյան հայկական ժողովրդական երգի մեծագույն հավաքողոնու մշակողը ուրան անգնահատելի գործը փրկալա հայ մշակույթի ցեղասպանության փլուզումից։ Ծնվել Ավքյոթահիայում մանկության տարիներին կործրալա ծնողներին տեղափոխվալա Էջմիածին, ինչտեղ ուսանալա Գևորգյան ճեմարանումը։ Ուրան բացառիկ ձայնատաղանդը նշանավորվել է սենյալ ուրան վաղ տարիքից։ Կոմիտասը ճամփորդ հալաշեները հավաքելավ 3000-ից 5000 ժողովրդական երգեր, որոնցից մզահասալ ընդամենը 1200-ը։ Կոմիտասը կրթությունը շարունակալա Գերմանիա, ետրնալավ ավելի մեծ երանդավ գործնելի հայ երաժշտության պահպանման ուղղությամբ։ 1915 թվականին ձերբակալվալա հայ մտավորականներին հետ, բայց փրկվալա դիվանագիտական միջամտությամբ։ Ցեղասպանության սարսափներին խորապես ազդան ուրան հոգեկան վիճակին ու կյանքի վերջին տարին Կոմիտասը անցկացրալա Փարիզի հոգեբուժարանում, ինչտեղ էլ մահացալա 1935 թվականին ուրան անգնահատելի գործը պահպանվալա ու վերածնալա հայ երաժշտական ժառանգությունը, դառնալով ազգային մշակույթի հենասյուներից մեկը։ Կոմիտասի թանգարան ինստիտուտը տեղի ունեցած Շվեյահար Դուդուկահար Շուշիի Վարանդա երգչախմբի հիմնադիր գեղարվեստական ղեկավար համազգային հայ կրթական մշակութային միության կենտրոնական վարչության անտենապետ Զաքար Քեշիշյանը Արցախա դաշնակահար Նադեժդա Հակոբյանին կոնցերտը։ Կոնցերտը կրելի սայլալ միասնական խորագիրը Արցախա բռնազավթմանը յետը Սա Զաքար Քեշիշյանին առաջին համերգնավեր համախմբում արցախցիներին Արցախից դուրս։ 30 տարիների ընթացքում Զաքար Քեշիշյանը տարալա արցախցիների սիրելին ուստի համերգը լավ առիթա տարալ մշակութասեր արցախ ցիների նորից հավաքելի ու վայելելի իրանցիերի երաժշտի կատարումն են։ Համերգին ներկայանել նաև Արցախաթեմի առաջնորդը քաղաքական ու մշակութային գործիչն է։ Առաջին դերումը Զաքար Քեշիշյանը Արցախա եկալ 1988 թվականին Երևանը մի խումբ ուսանողներին հետ համերգն է տալի ու Պերվի հայացքից սիրահարվալա Արցախին։ Շուշվա Վարանդա երգչախումբը ստեղծվալա Շուշի ազատագրության տարիներին։ Այդ վխտեն հիմնադրված Արամ Մանուկյան Վարժանի մշակութային խմբերից մինն է իլալ Վարանդա երգչախումբը։ Այդ օրից սկսած ամեն տարի Զաքար Քեշիշյանը ինելավ Արցախ երկու ամիս նվիրվալա երգչախմբին, պտրստելավ թայզա համերգներ, թայզա երգածանկավ։ Այս 30 տարիների ընթացքում ստեղծվալա 160-ից ավելի երգեր երգչախմբին հետի։ Լայպցիգի հայ մշակութային միության նախաձեռնությամբ տեղի ունեցավ Փարաջանովի հայրամյակի նվիրված ցուցահանդես, վերին մասնակցան 25 հայ գերմանաբնակ արվեստագետներ։ Նկարիչներ ներկայացրան իրենց Փարաջանովյան մոտիվներով ստեղծագործությունը։ Նկարչուհի Անահիտ Մկրտչյանը ամփոփ ներկայացրալա Փարաջանովի կենսագրությունը, իսկ Արտեմ Սարգսյանը հայկական դուդուկով ջերմացրալա երեկոն։ Միջոցառմանը ներկայանել էր Տեր Հակոբ Հակոբյանը, Արևելյան Հայաստանի Հանրապետության դեսպանության ներկայացուցիչ Սահակ Եղիազարյանն ու Լայպցիգի մշակութային միությունների անդամները։ Ցուցահանդեսը շարունակվել է մինչև սեպտեմբերի 14-ը ցուցադրվելու է Գերմանիայի այլ քաղաքներում։ Քաղաքագետ Անդրեյ Նիկուլինը Ալֆա Նյուսին հետ զրույցում անդրադարձավ Բաքվի նախագահի օգնական Հիկմետ Հաջիևի հայտարարության ընթա միջազգային հանրությունը պետք է համանախագումներ դինի Արևելյան Հայաստանը զինված ուժերի նկատմամբ։ Տազարա ցանկա Միխայել Ատի դիտարկումներին անում Բաքուն պահանջումա սահմանադրական փոփոխությունները որոշումներ կապված սահմանների հետ, ինչը ներկայացումա որպես կուլիսային խաղաղության պայմանագրի հնարավոր ստորագրման հարցում։ Բաքուն շարունակում աճնշել է հիշեցնելով անհավասարակշռության մասին, բայց դա նշանակում չէ, որ Հայաստանը ինչ որ ձևի կարես տիպե։ Տանելի հետի պիտի իրական պատերազմ հաղթե, բայց ոչ մի տիպեն սպասում չի, որովհետև դրա հետևանքն են Բաքվին հետի միջազգային մեկուսացման տեսքով շատ թանկն ինեն։ Արդեն մի տարուց իվիլա հինջ ընդհանուրն անդրկուլիսյան բանակցությունը խաղաղության պայմանագրի համանագծման ու տրանսպորտային միջանցքների հարցերի շուրջ։ Այս գործընթացի շրջանակում Բաքուն պարբերաբար նման կտրուկ հայտարարություն է անում, նշալա Նիկուլինը։
Ախալ քաղաքի օրվա տոնակատարությունը այս տարի սեպտեմբերի 5-ին է նախատեսվել հայտնել ախալ քաղաքի Սագրեբուլուն։ Ախալ քաղաքը այս տարի տարում է 960 տարեկան։ Հանդիսավոր միջոցառումն են ժամը 1-ին սկսվելու ախալ քաղաքի կենտրոնական զբոսայգում։ Նշենք, վեր ախալ քաղաքի քաղաքապետարանը այս տարի քաղաքի օրվա տոնակատարության հետ հատկացրել է 50,000 լարի։ Էմինտերնետ 2023 թվականին հատկացրած է իրար 35,000 լարի։ Կարինե Օգանեսյանը ենսակավաթիվ ջավախցիներից ավեր կրեցալա հաղթահարե Արարատը 5137 մետր բարձրությունը ու բիբլիական լեռանգագաթին պարզալա ջավախքից Արարատ գրությունը։ Մեր հերոսուհին հարամ 18 տարեկանից սկսալա լեռներ բիցրանալը թռիչք արշավական ակումբիդնի հետ միասին։ Արարատ լեռ բիցրանալի միտքն էլ առաջացալա անցյալ տարի 2023 թվականի օգոստոսին, բայց իրականությունը տրալ 2024 թվականի օգոստոս ամսին։ Նշումա մտահոգություններ իհարկե իլալն, բայց դրանք յուրան խանգարալ չն բարձրանալ Արարատի գագաթը։ Զգացողությունների մասին խոսելիս Կարինեն նշում է. «Ամենաղաշենք էմոցիաներն ու գագաթին ու վերելքի ընթացքում ամեն պահը փորձում զգամ։ Զգացողում լավ մարդկանց աջակցությունը ու ինքսին վախերն ու մտքերին հաղթելի կամքում ունեցալ»։ 19 տարեկան Կարինե Օգանեսյանը ախալ քաղաքաշրջանի Սուլդա Շենանա։ Սիրելի հայրենակիցներ, սորվայտի այսքանով նախատեսալ շնորհակալություն ուշադրության հետ, պնդկացիք։